ընտրով դա մուտամ սումելա դես ամազես ակարվելոս իստորիա գույխեմա մուտամ խավդա ամխեղանած վաշկաց է վիրչե ուլի մատի բձոլա թավդա դեպա իխո գամոր չե ուլի դես ացախած վաշկաց է վիտա իպատնեք միրուլատ դետե բիստի սիտուլեպի անսա ամախոշվի լեպատ մուտամ խեղնի սամսախուրջի բձոլի սատի ծատխոպնա լաչրեպիս դիսախոպնա կի արիս խոլո տարխոպնա ավտասովի ճարիս կացի ղամես թետրա տատենեպս տավիս միցիս էր կավեսացիս տես արդա անեպեպս սակատվելոս դասացավա խրիսկու յաշում ծուշվերեն տավիս կեղնիս դամարցխեված վիցի արդա ուշվեն ամկեղան ամրավալ ծոլաս մրավալ ոմեպս գաուծլով մինդա խելաս սակարտվելոս Արվիքնեբի մողալատ է, արվիքնեբի գամցեմի, մեծույքնեբի սխեպտան էրտա սակարտվելոս դամցելի, դարամդենի ճարիսկացիս դետամշամ։